Երկու ամսում 275 է փրկվել սրտի անհետաձգելի վիրահատության ծրագրի շնորհիվ։ Տարվա սկզբից հանրապետության 6 բժշկական կենտրոններ սրտի ստենդավորման անվճար ծրագիրն իրականացնելու թույլտվություն են ստացել։ Արդյունքում արդեն այսօր Երևանում 151, մարզերում էլ 119 քաղաքացիներ մահացու վտանգը շրջանցել են։ Ոչ վարակիչ հիվանդությունները մեծ բեռ են առողջապահության համար, իսկ նրա մեջ 48% դա սրտամկանի և ընդհանրապես սիրտանոթային համակարգին վերաբերվող հիվանդություններին է վերաբերվում մահացության առումով, իսկ հիվանդացության առումով 25.6% հիվանդացություն է ապահովում։ 270 փրկվածներից 210-ը արական սեռ են։ Շահառուների միջին տարիքն էլ 63 է։ Չնայած որ սրտի խնդիրներ ունեցող միջին տարիքի քաղաքացիներ ևս կան։ Կարևոր հանգամանքն այստեղ սակայն այն է, որ ծրագիրը ներառում է բացառապես սուր սրտամկանային ինֆարկտի ախտորոշմամբ քաղաքացիներին։ Այս ծրագրում ընդգրկվելու համար սոցիալական չափանիշներ չեն գործում, ի տարբերություն մեր այլ ծրագրերի պետպատվի, այլ գործում է բացառապես բժշկական ցուցումների ելնելով։ Միայն մեկ ոչ դեղապած ստենդի տեղադրում, սա է պետական ծրագրի հիմնական նպատակը։ Պատասխանատուներն ասում են, 700 000 դրամ արժեցող ստենդը տեղադրում են միայն թե ժամերի ընթացքում հասցնեն փրկել մարդու կյանքը։ Եթե հավելյալ ստենդավորման կարիք լինի, հիվանդը հարցը արդեն պետք է լուծի սեփական միջոցներով։ Որպես կանոն, կյանքի հարցը լուծվում է մեկ ստենդ տեղադրելով։ Կարող է միաժամանակ մի քանի անոթների ստենդավորման խնդիր լինի, խցանումները լինեն 2-3 անոթի վրա, բայց որպես կանոն, կյանքի ցուցումներով առնվազն մեկ անոթ ստենդավորելով այդ սուր վիճակից քաղաքացին հանվում է եւ հնարավորություն է ստանում ժամանակ է ստանում մնացած հարցերը արդեն ավելի պլանային կարգով լուծելու համար։ Ստենդավորումից հետո ծրագրի շրջանակում 6 ամիս անվճար բժշկական հսկողություն։ Առողջապահության նախարարությունից վստահեցնում են, որ հիվանդության պատմագրերը, ախտորոշման ճշտությունը ստուգում են հիվանդի հենց հիվանդանոցում գտնվելու ընթացքում։ Պետությունն այս ամբողջ ծրագիրը 1 տարի իրականացնելու համար 500 միլիոն դրամ է հատկացրել։ Վիրահատվածների թիվն արդեն շատ է, բայց ֆինանսների բացակայության պատճառով ծրագիրը չի ընդհատվելու, վստահեցնում են նախարարությունից, հուսալով նաև, որ ինֆարկտների թիվը գարնանամիսներից հետո կնվազի։ Աննա Գրիգորյան, Վահե Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։